Դեկտեմբերի 15-ին ժամը 1-ի սահմաններում Ճոճկան գյուղից մի ընտանիք է դիմել Ալավերդու բժշկական կենտրոն։ Ընտանիքի 5 անդամներն էլ որովայնի շրջանում ցավեր են ունեցել ու ընդհանուր թուլություն։ Նրանք անմիջապես հոսպիտալացվել են, հետազոտությունից հետո պարզ է դարձել, որ թունավորվել են։ Ընտանիքի 5 անդամների մոտ դիտվել են արտահայտված սրտխառնոց, փսխումներ, որովայնի շրջանում ցավեր և ջերմության բարձրացում։ 5 անդամներն էլ ընդունվել են Ալավերդու բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունք սննդային տոքսիկոինֆեկցիա կասկածով։ Թունավորման պատճառն ամենայն հավանականությամբ միսն է եղել, նշում է գաստրոէնտերոլոգ Տաթև Զատինյանը։ Ըստ հիվանդների օրվա ընթացքում օգտագործած սննդից միայն դա կարող էր թունավորման պատճառ հանդիսանալ։ Գաստրոէնտերոլոգ Տաթև Զատինյանը նշում է, որ առայժմ թունավորման մասին վերջնական եզրակացություն տալ չեն կարող, քանի որ դեռևս հետազոտման փուլում է։ Նրանք պատճառը հիմնականում կապում են օգտագործած անորակ սննդի հետ, առայժմ հետազոտման փուլում է։ Կոնկրետ ինչ-որ սննդատեսակ մենք չենք կարող ասել, որ կոնկրետ դրանից է եղել, մնացածը հետազոտությունների արդյունքում կարող ենք ասել։ Նշել են, հա, անորակ մսի օգտագործում։ Արդեն 3 օր է ընտանիքի 5 անդամներն էլ հոսպիտալացված են։ Այս պահի դրությամբ հիվանդների վիճակը գնահատվում է կայուն։ Նրանք պատրաստվում են դուրս գրման։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։